Երևանը Եվրատեսիլյան հրաշքով է լցված։ Երեկոյան Երևանում կայանալիք մանկական Եվրատեսիլ երկի մրցույթի բացման արարողության ժամանակ կվառվեն հանրապետության գլխավոր տոնածառի լույսերը։ Միայն Երևանի կենտրոնը չէ, որ լուսավոր ու զարդարված կլինի, աշխատանքները բոլոր վարչական շրջաններում են իրականացվել։ Ամբողջ Երևանի տոնական լուսավորությունն այս տարի լինելու է բացառիկ։ Քաղաքի տոնական զարդարանքի հետ կապված, սակայն հանրային քննարկումներ կան։ Երևանի փոխքաղաքապետի պաշտոնը զբաղեցնող Տիգրան Ավինյանը մամուլի ասուլիսի ժամանակ միջդեռ վստահեցրել է, լուսավորության աշխատանքները կատարվել են մասնագետների կողմից։ Փոխքաղաքապետը փարատել է զարդարանքի աշխատանքների վերաբերյալ հանրության որոշ հատվածի կողմից հնչող մտահոգությունները։ Ասեմ ավելին, տվյալ թեմայի շուրջ շատ են եղել շահարկումներ և դեռևս շատ հին ժամանակներից այդ շենքերի վրա տարատեսակ անցքեր, մետաղյա ձողեր են մնացել, որոնց վերացման աշխատանքները նույնպես մեր ուշադրության կենտրոնում են լինելու Գարնանը։ Եվ առհասարակ պատմամշակութային հուշարձանների հետ կապված մենք Գարնանը մեծ ծրագիր ունենք, որի վերաբերյալ կհասցնենք խոսել։ Աշխատանքային խմբերից քաղաքային իշխանության առաջնային պահանջը եղել է նվազագույն միջամտություն շենքերի վերադարձ նախնական տեսքին։ Տիգրան Ավինյանի պնդմամբ վնաս, որպես այդպիսին, քաղաքը չի կրել։ Նկարները, որոնք որ տարածվել են համացանցում և նաև այդ պատկերները կապվել են այն աշխատանքի հետ, որը իրականացրել է քաղաքապետան, դա իրականության հետ գրեթե կապ չունի, այն մեծ փոսերը, չգիտեմ, մետաղյա ձողերը, զարդանախշի մեջ կներեք արտահայտությանս համար բոլտը, դա մեր կատարած աշխատանքի հետ որևէ կապ չունի, այո, այդ շենքերին ժամանակին շատ մեծ վնասներ են հասցվել և այդ վնասները նույնպես այս ընթացքում, մեր կատարած աշխատանքի ընթացքում ենք արձանագրել ենք և Գարնանը պատրաստում ենք նաև անդրադառնալ այդ հարցերին։ Երևանի փոխքաղաքապետ Սուրեն Գրիգորյանն էլ իր հերթին նշել է, որ հետաքննության կարիք չկա, որպեսզի հասկացվի, թե այդ անցքերը, ձողերը կապ ունեն քաղաքապետարանի նախագծի հետ, թե ոչ։ Եթե վրան լուսավորություն կախված է, ուրեմն կապ ունի, եթե կախված չի, ուրեմն կապ չունի, գոնե մինչև այս պահը, որովհետև ես բայց սկսած չսկսեն գնան ընդեղ այդ ձողերի վրա բան կախեն, ասեն պաստորեն կապ ունի, այսինքն անգամ այդ բոլտը, ինչպես ասեց պարոն Ավինյանը, որ այդ պաստառ էր դարել, շրջանառվել էր, նկարվել էր, պետք է մի հատ հարց առաջացվեր, լավ, եթե անգամ տենց չեն ֆայ մեջ, նաեւ մենք մեր պատմամշակութային հուշարձանների նկատմամբ չենք ունեցել ու երբեք չենք ունենա մեր այդ վերաբերմունքը, որ պատկերացնենք, որտեղ կարելի է բոլտ ամրացնել զարդանախշի մեջ, բայց անգամ եթե ամրացվելա, լավ, բա վրայի ամրացված լուսավորությունը ուր է, եթե ես կապ ունի ես նախագծի հետ, այդ մի հատ պրիմիտիվ հարց է, եթե մարդը ինքը իրեն տար, միանգամից կհասկանար, որ դա կապ չունի և չի կարող կապ ունենա այս նախագծի հետ։ Մայրաքաղաքին շլացուցիչ տեսք հաղորդելու և ամանորյա միջոցառումների համար կծախսվի շուրջ 285 միլիոն դրամ։ Փոխքաղաքապետ Ավինյանը վստահ է, բոլորը տպավորված են լինելու մայրաքաղաքի տոնական տեսքով, հուսով է, որ երևանցիները հյուրերը կհավանեն։ Քաղաքապետարանը տոնական միջոցառումներով ընդգծելու է Երևանի դերը, ապահովելու վարակիչ տրամադրություն ամբողջ երկրով։ Ըստ Տիգրան Ավինյանի, այդ մտնոլորտը մենք երկար ժամանակ չենք ունեցել, ուստի Երևան քաղաքը փորձում է վերականգնել այդ տրամադրությունը։